կենթանակերպի նշաններ, որոնք միշտ կօգնեն իրենց խորհրդով։ Եվ այսպես, Խեցգետին, այս նշանի տակ ծնված մարդիկ շատ բարի, համբերատար և կարեկցող անհատներ են։ Նրանք հաճույքով կլսեն ձեր ասելիքը, այնուհետև գործնական խորհուրդ կամ օգնություն կառաջարկեն։ Այնուամենայնիվ, Խեցգետինները երբեմն կարող են ձեզ ասել այն, ինչ ցանկանում եք լսել։ Նրանք կփորձեն թաքցնել ճշմարտությունը, որպեսզի չվիրավորեն ձեր զգացմունքները։ Արյուծ, արյուծներն իրենց ընկերներին տեսնում են որպես ընտանիքի անդամներ։ Սա նշանակում է, որ նրանց խնդիրները ինքնաբերաբար դառնում են այս նշանի ներկայացուցիչների խնդիրները։ Այնուամենայնիվ, նրանք նույնպես բավականին համառ են և համոզված կլինեն, որ դուք ճշգրիտ հետևեք նրանց առաջարկություններին։ Իհարկե, լավ է ունենալ մի ընկեր, որը միշտ քեզ խորհուրդներ կտա, բայց մյուս կողմից, առյուծը քեզ հանգիստ չի տա, քանի դեռ դու չես անում այն, ինչ նա ասել է։ Այդեղ ճուր, այս նշանի ներկայացուցիչները հոգատար, բարի և համբերատար մարդիկ են։ Նրանք կլսեն ձեզ և կառաջարկեն աջակցություն ու փոխմբռնում։ Նման պահերին այդ եղջյուրները խիստ են, բայց արդար։ Նրանք ձեզ կասեն այն, ինչ դուք պետք է լսեք, այլ ոչ թե այն, ինչ ցանկանում եք իմանալ։ Արժե լսել այս մարդկանց խորհուրդը, նրանք դա տալիս են անկեղծորեն։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու և նյութը դիտելու համար։